Պարոն Աբազյան, շատ կարճ մի հարցադրում։ Թույլ տվեք։ Ոչ մի բան չեմ։ Չէ, միջգերատեսչական հանդիպում էր եղել անեծկորածների մասով։ Խնդրում եմ, շատ կարճ։ Մենակ այդ հարցին պատասխանեմ, Լևոն ջան։ Անգամ մի կողմ գնացեք։ Այո, հանդիպումը տեղի է ունեցել, արդեն երկրորդ հանդիպումն է սա, եւ հանդիպման ժամանակ քննարկվել է էլի անհետ կորածների ճակատագիրը, հնարավոր որոնողական աշխատանքներ, նմանատիպ բնույթի, նաև նախնական պայմանավորություն է ձեռք բերել, որպեսզի այդ աշխատանքները շարունակական կլինեն, եւ ես որակում եմ այդ հանդիպումը դրական։ Արդյունքներ կունենանք, շոշափելի արդյունքներ, պարոն Աբազյան։ Բոլորը սպասում են։ Ես գիտեմ, որ բոլորը սպասում են, մենք բոլորից շատ շահագրգռված ենք, որպեսզի օր առաջ արդյունք ունենանք։ Հիմա ես չեմ կարող ասել արդյունք ունենանք վաղը, 5 օր հետո, թե մի ամիս հետո, թե մի տարի հետո, բայց արդյունք ունենալու ուղղությամբ համոզված եղեք, որ մեր կողմից ամեն ինչ արվում է։ Իսկ արդեն երբ կմտնեք ադրբեջանական տարածքներ որոնողական աշխատանքների համար։ Ես չբարձրաձայնեմ, թե երբ կմտնենք, բայց նախնական մենք պայմանավորություն ունենք, որ համատեղ իրականացնելու ենք որոնողական աշխատանք։ Ձեզ հրահանգ է հնչեցվել Փաշինյանի Ըստ էության։ Դուք տվել եք կաթողիկոսի հետ կապված տեղեկություններ։